Սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Բարի կեսօրն անց։ Այսօր օրը երեքշաբթի, վլոգը երբ կլինի էջում, չգիտեմ, տեսնենք ոնց կստացվի։ Տարածքը ինձ թվում է ծանոթ ա, չէ՞ ձեզ։ Ովքեր մեզ հետևում են շատ շուտվանից, գիտեք, որ այս տարածքը տարվա մեջ երկու անգամ գալիս եմ մի քանի օրով, մի քանի օր տևողությունով, քանի որ Պուլսմեդ եմ գալիս, որովհետև լիմֆոդրենաժի կարիք ունի ոտքերս։ Գալիս եմ, ստանում եմ, գոհ եմ, մեկ-մեկ էլ առանձին տեսանյութեր եմ անում հարցերի հետ կապված, մի խոսքով, սիրելիներ ջան։ Հիմա այսօր էլ այդ հերթական օրերից մեկն է, ու քանի որ այս ընթացքում գտնվում ենք Երևանում, նենց հավես քամի ա, նենց շոգ էր այսօր, նենց շոգ էր այսօր, ոնց են ասում, շունչս բերնիցս թռնում էր, այ այդ ձևի շոգ էր, ասաց մեր լոռեցիներին, որ ասում ա շունչը բերնիցս թռնում ա։ Մտքերով մի փոքր խառն եմ, միգուցե հետո-հետո երևի թե կկիսվեմ, տեսնենք ոնց կլինի։ Ու քանի որ Երևանը մեզ քո տանը չէ, սես այն, այն, այն ա, երբեմն նախաճաշը տեղում ենք անում, ճաշը մեծամասամբ դրսերում ու մեծամասամբ իմ ու ձեր շատ սիրելի Ալեքսի սրտով։ Հիմա այսօր իմ պարոնը առավոտից վեր ա կացել ու ինձ ասում ա, սիրտս մեգամոլի լամաջոն ա ուզում։ Այն մեծ, այն բամ, այն բամ, բամ, այն բամբովը։ Ինչ եղավ, Ճաշակը 61-ը, ոնց չեմ ասաց մեր լոռեցիներին, բեռնի համը լավ գիտի։ Ոնց չեմ սիրում, որ 61-ը չի գալի։ Ստեղից 61 չի գալի, Ալեքս ջան։ Ստեղից նստելու ենք 52 համարը, գնանք չհասած Մեգամոլ, այնտեղ իջնենք։ Ինչի եմ սենց մանրամասնում, որովհետև միգուցե մարդիկ տեղանքում չկարողանան կողմնորոշվեն, ոնց ժամանակին ես էի, ես միշտ ինձ հիշում եմ այն Գրիգորիս ժամանակներում, այն որ Գրիգորին տանում են քաղաք, մի խոսքով գիտեք, նույնը մերն էր էլի շատ տարիներ առաջ։ Հիմի Ալեքսի շնորհիվ շատ-շատ բաների միջով եմ անցել, անցնում, այդ թվում էլ տեղանքում կողմնորոշվելը սովորեցի, որովհետև երբեմն տաքսուց օգտվելը նորմալ ա լինում, երբեմն էլ որ օրվա այն պիկ ժամին առնում, դե գիտեք, գներն էլ ա, տարիֆը լավ բարձր ա առնում, մեղադրելու չի, էդ էլ են մարդկանց աշխատանքն ա, նրանք էլ են մեր նման տուն պահում, կին պահում, երեխեք պահում, մի խոսքով։ Շատ ծայրահեղ դեպքերում եմ տաքսիներից օգտվում, հիմնականում տրանսպորտով եմ գնում գալիս երթևեկում, այ հիմի հեսա 52-ն եկավ, Ալեքսս քարտը պովդմանից հանած, պատրաստ, սպասում ա։ Նստենք 52-ը ու գնանք, սիրելի հետևորդներ ջան, գնանք մի կտոր տենամ ինչ ենք ուտում։ Օգնել ա պետք ձեզ։ Ահա, հեն ա Մեգամոլը։ Ստե տենամ էս ինչ են վաճառում։ Մոշը։ Սա մոշ ա, Բարև ձեզ, միշտ ա, Թութ, բայց ոչ։ Թութ, բայց ոչ, Դու։ Տապի Ջան, ջուր ա։ դատարկ եմ, քորիկս։ Ջրոտ չդնի էլի տապը։ Ջրոտ չի, քորիկս, իրոք բանում ասում, քեզի կարամ դատարկ եմ տենաս։ Ահա։ Խորքը եղանք։ Հիմա ստեղ անցումն է։ Անցումն անցնենք։ Գնանք, գնանք ինչ ենք անում։ Տենանք ինչ կա, չկա։ Աղջիկը հավես ով եսին է գնա Ալեքսա։ Դեռ գնում ենք։ Տարբեր բաներ կա։ Բուրգեր Կինգ, ով ինչ ուզի, ինչքան ուզի։ Չէ։ Թումանյան շաուրմա։ Դու լամաջոն ես ուզում։ Հա՞։ Լամաջոն ես ուզում։ Ես լամաջոն կուզեմ ու կորակ, կամ թանկ, դու որոշ։ Դու որոշ, կամ թանկ, կամ կորակ, ես էլ որոշել եմ։ Կորակ։ Որոշ։ Որոշ, ես ինչ ես որոշում։ Հա։ Ստեղ պատվիրել ենք, մեր պատվերն ա։ Ալեքսը մի հատ ֆանտա է ուզել։ Այ, հենա, ստեղ էլ ունենք ցուցակ։ Պիտի սպասենք կանաչ հատվածում, այ այն որ M-ը նշում ա, մեր համարը կերևա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այնտեղ վաճառողը տեսավ ուրեմն, որ նկարահանում եմ, չի կարելի, ես կողմ են կողմ ասում եմ, դե որ չի կարելի, չի կարելի։ Այդ պահին դադարացրեցի, բայց ամեն դեպքում այնտեղից այն կողմ հո կարելի ա։ Նստել ենք, սպասում ենք մեր հերթին, հերթով ա, տարածքը միշտ մարդաշատ ա, մեկ էլ այս տարածք մենք եկել ենք անցած ամառ ու եթե համեմատենք, սիրելի հետևորդներ ջան, անգամ այ մի շիշ ֆանտա, կոլա, այդ գազավորված ըմպելիքներն էլ են թանկացել նորից տեղ ու լահմաջոներն էլ ճիշտ ա շատ համով ա, շատ որակյալ, բայց գնային առումով սովորական լահմաջոն ես հիշում եմ անցած տարի վճարել ենք 1300 դրամ, այս անգամ 1000, ինչքան էր, այ էլ չեմ հիշում, 1400 դրամ, իսկ այ պանրով լահմաջոն 1950 դրամ ա։ Անցած տարի կարծեմ 1008 էր, եթե ես ճիշտ եմ հիշում։ Ամեն դեպքում համով ա, համով ա, թանկից էժանը չի լինում, բայց այսօր ենք գնում։ սենց թանկացնելով ամեն ինչը, չգիտեմ, ստե վերցրել է մի հատ ֆանտա, Ալեքսն իրա համար խմեց, երկու կում էլ ես, ու շունչը պահած պարոնը սպասում է, որ ժամաճը լինի, ուտենք ու գնանք մեր սենյակ։ 5 օր, որ կարողանանք անել 24 օր։ Ընդհանուր առմամբ մոլը միշտ էլ մարդաշատ դառնում, ոչ մի անգամ էլ ուրիշ ձևի չի իլնում։ Մարդիկ ապրում են, վայելում են իրանց օրը, նայում ես ովքեր ընտանիքներով, ովքեր նույնիսկ մենակ, նստած իրանց համար, իրանց օրն են վայելում, մեր համարը ո՞րն էր, Ալեքս, 45-ը։ Տեսեք, իրանք բավականաչափ մեծ են, մենք նախընտրել ենք պանրուվը, իրա հետ սովորական կիտրոն ու այն որ ընտիր համով որակյալ։ Այսպես։ Ոչինչ։ Եկեք նայենք, թե տեսեք, կարմիր, ընտիր, հավեսով ու լավ թխված։ Շատ համով է, չափից շատ։ Համով է։ Շատ բաժանում են, եթե դուք եք նամաչերտում, ձեզ է բարի ախորժակ։ Ահա։ Մեր ժամանակը։ Գնա։ Վայելելուց հետո ինչ ես ասում, Ալեքս։ Ասում եք, շատ շնորհակալություն, ասում եմ, մամա, ապրես, որ բերեցիր։ Իր ընտրությունն էր, ինքը ուզեց, ինչ անենք։ Ճաշակեցինք, կերանք, մոլը բավականին էլ մարդաշատ է, շատ համով էր։ Առաջանանք, գնանք դեպի կանգառ, որ մինչև էլ սենյակ հասնենք, կլինի այսինքն ժամը քանիսը։ Բան հավես բաներ կա։ Տեսախցիկի շրջան մի քիչ ձեզ հավես պահել։ Գնանք դեպի հիվանդություն։ Մեր թվերին այսքան սենց շատ բաներ չի եղել, չէ՞։ Գնանք։ Ինչ էլ թե սենց ծամոններ ենք ունեցել, հաստատ չէ։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, իջնենք, ձեզ ասեմ ցտեսություն, կհանդիպենք օրվա վլոգում։ Առայժմ։ Այս։